Ինձ ասել էին, որ քներակը վիրահատելու ժամանակ արվում է աճուկից։ Եվ ես դրանից շատ անհանգստացել էի, ճիշտն ասած։ Հետո իմ բժիշկները ասացին, որ դա կատարվելու է աճ ձեռքից։ Բժիշկներին տեսակցելու եկած բուժառուն օրեր առաջ հիվանդանոցեր դիմել կանգատվելով քայլելու ժամանակ կրծքավանդակի շրջանում ցավերից։ Ստենդավորվել եմ 17 թվականին Վրաստանում։ Դրանից հետո մի որոշ ժամանակ լավ եմ զգացել, հետո նորից ցավեր եմ ունեցել։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում հետազոտությունը ցույց էր տվել միանգամից մի քանի խնդիր։ Ունեցել է ներքին քնային զարկերակի նշանակալից նեղացում, որը բարձր իշեմիկ ինսուլտի առաջացման ռիսկ է իրենից պահունակում։ Նախկինում իր անամնեզում ունեցել է 7 տարի առաջ ստենտավորում սրտի։ Ստուգել են սիրտը սնուցող զարկերակները։ Սրտային միջամտություններ կատարված հիվանդները մեր հիվանդանոցում առաջնակի անցնում են հիվանդության հաստատման համար սրտային կորոնարոգրաֆիա, այսինքն մենք նկարում ենք կորոնար զարկերակները, հասկանանք, կարող ենք այլ անոթների վրա իրադարձություններ կատարել, թե ոչ։ Կատարել ենք զոնդավորում, ժողովրդի ասած զոնդավորում, կորոնարոգրաֆիա և տեսել ենք, որ կորոնար զարկերակներից աճը կրիտիկ 95%-ով նեղացած է։ Որոշել են բուժառուի սրտի աճ կորոնալ և աճ քնային զարկերակները ստենտավորել։ Բարդ ու ծավալուն միջամտությունից մի քանի ժամ անց բուժառուն դուրս է գրվել։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում ինվազիվ սրտաբանությունը, էնդովասկուլյար անոթային վիրաբուժությունը ներառող նոր բաժանմունք կա։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում եղել է ինվազիվ սրտաբանության բաժանմունք, որը 24 թվականին վերանվանվել է որպես ռենգեն էնդովասկուլյար վիրաբուժության բաժանմունք։ Էնդովասկուլյար միջամտությունները դա ներանոթային միջամտություններն են, որոնք կատարվում են կամ ձեռքից, կամ ոտքից, զարկերակային մուտքով։ Բաժանմունքը ռեբրենդինգի է ենթարկվել, ժամանակի պահանջներին համահունչ փոխվել են այստեղ կիրառվող վիրահատական մեթոդները։ Մոտ ապագայում պլանավորում ենք իրականացնել օնկոէմբոլիզացիաները, կունենանք նաև ինվազիվ արիթմալոգիա։ Նախորդ տարի իրականացված շուրջ 1000 միջամտությունը միայն ինվազիվ սրտաբանության հետ էր կապված։ Այս տարի ակնկալում են ավելի մեծ ծանրաբեռնվածություն, նաև միջազգային գործընկերների հետ են գործակցում։ Բացառիկ միջամտությունների պարագայում հաշվի են առնում նրանց կարծիքն ու փորձը։ Ռոզա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։